Եթե Թուրքիայի հետ սահմանը բացվի, ինչպես պաշտպանել տեղական արտադրողին թուրքական էժան ապրանքից։ Մեր արտադրանքը պաշտպանելու բանալին փակ սահմանները չեն ամենևին, այլ խելացի կանոնները, կարգավորումները։ Եթե ներմուծվող ապրանքները ենթարկվեն խիստ որակական զննության եւ ծագման ստուգման, անորակ արտադրանքը մեր շուկա, հայկական շուկա ուղղակի չի մտնի։ Պետությունը պետք է սահմանի հակադեմպինգային մաքսատուրքեր եւ պետական գնումներում հայ արտադրողի համար գնային առավելություն սահմանի։ Բացի այդ, անհրաժեշտ է աջակցել տեղական գործարարին։ Արդիականացման համար վարկեր պետք է տրամադրվեն, նոր տեխնոլոգիաների համար պիտի հնարավորություններ ստեղծվեն, արտահանման ծրագրեր պետք է առաջարկվեն։ Այս ամենը հիմնավորապես կօգնի, որ հայկական արտադրանքը ոչ միայն մրցի ներմուծված թուրքական արտադրանքի հետ, այլև դառնա ռեգիոնալ տարածաշրջանային բրենդ։